ծապ տվեք ամեն ժողովուրդներ, ցնծության ձայնով դեպի Աստված աղաղակեցեք, որովհետև Տերը բարձրյալ եւ ահավոր է, մեծ թագավոր է ամեն երկրի վրա։ Աստված բարձրացնում է ցնծության օրհնությունով, Տերը փողի ձայնով։ Սաղմոս ասեցեք Աստծուն, սաղմոս ասեցեք մեր թագավորին, սաղմոս ասեցեք, որովհետև Աստված ամեն երկրի թագավորն է։ Իմաստության երգ սաղմոսեցեք, Աստված թագավոր է հեթանոսների վրա, Աստված նստում է իր սրբության աթոռի վրա։ Ալելույա, եկեղեցի, եկեք ծապ բարձրացնենք, փառաբանենք, սաղմոսենք մեր Տիրոջը միաբան սրտերով, ալելույա։
Միա Աստված Միաբա երկում են պարկես, պարկես Ալելույա Աստված Միաբա երկում են պարկես, պարկես Ողջ պարկեք ես դեր Ալելույա Աստված Միաբա երկում են պարկես, պարկես Շնորհակալ ենք, որ քո սուրբ ներկայության մեջ ենք, ամենակարող սուրբ երորդություն, շնորհակալ ենք, որ ունենք այս արտոնությունը Հիսուս Քրիստոսի անունով, նրա թափած սուրբ արյան շնորհիվ, մաքրվել, սրբվել, ապաշխարել, արդարանալ, միայն քո զոհի շնորհիվ Տեր Հիսուս, շնորհակալ ենք, փառք ենք քեզ տալիս, շնորհակալ ենք, որ կարող ենք Տեր սիրել քեզ, կարող ենք քո սիրով սիրել շատ շատերին Տեր, շնորհակալ ենք Աստվածս, շնորհակալ եմ, որ ունենք նորոգվելու հնարավորություն, ես այսօր եկել եմ նորոգվելու, և հրաշալի է քո խոսքի հայտնությունները նորոգում ինձ մեզ, շնորհակալ եմ Աստվածս, որ ունեմ այսօր հնարավորություն քո տան մեջ, ճանաչելու քեզ, նաև ճանաչելու ինձ, ունենք հնարավորություն Տեր շտկվելու, փոխվելու, ունենք հնարավորություն մեր հին հագուստները հանելու և հագնելու նոր մարդը մտքի նորոգությամբ նորոգված, թող կատարվի այս ամենը ինձ հետ, մեզ հետ, թող կատարվի այդ սքանչելի նորոգությունը մեզ հետ Տեր, թող իսկապես այսօր պաշտամունք բարձրանա, ծնծության գողության երկ բարձրանա դեպի քեզ, նոր երկ բարձրանա, սաղմոս բարձրանա քեզ Տեր, գովաբանություն և օրհնություն, որովհետև կարող ենք կորած ու ոչնչացված լինել, բայց դու ողորմում ես ամեն օր, և քո ողորմությունը նորոգվում է ամեն օր մեզանից ամեն մեկի համար, շնորհակալ եմ Տեր, շնորհակալ եմ, և այս մեծ պատիվն է, որ թույլ ես տալիս կանգնել քո տան սրահներում, սրտանց փառաբանել քեզ, սրտանց երգել ու ասել, դու ես իմ բժիշկը, դու ես իմ ազատարարը, դու ես իմ փրկիչը, դու ես իմ Տերը և իմ Աստվածը Տեր, ալելույա, ես բարձրացնում եմ իմ ձեռքերը դեպի քեզ, գողության պատարակներ ենք բարձրացնում դեպի քեզ, սիրելի սուրբ հոգի, օգնիր, որ ընդունելի լինի մեր գովաբանությունը դեպի քեզ, ալելույա, սրտած ես կորտնեմ տիրոջը, ամեն, սրտած կվստահեմ նրան, շնորհակալ եմ Տեր, նա ինձ փրկեց վախի Yes.
Ցածին զորացնում ես, մեզ էլ այսօր զորացնում ես, հրաշալի Տեր, ցնծում եմ քեզանով, քո հրաշալի գործերով, կերկեմ քեզ Տեր, դու իմ փրկիչն ես, բժիշկը, պաշտպանը, ամեն բաների համար, մենք ես ամենի համար փառքը պատիվը բարձրացնում ենք մեր հորը որդուն և Սուրբ Հոգուն, ամեն։ Ամեն, այո, ամեն։ Փառքեր Տիրոջը, սիրելիներ, կարճ րոպեներ նստենք, խնդրեմ։ Ինչ հրաշալի օր, չէ, սիրելիներ ջան, հրաշալի օր է այսօր մեզ համար, որ նորից Տերը մեզ կյանք տվեց ապրելու, տեսնելու լույսը, և դա հերիք չի գալ նրա տուն, նրա ներկայության մեջ, սիրելներ։ Եթե մենք խորապես գիտակցենք, որ շատերը շատ ուրիշ բաների մեջ են, վատ բաների մեջ, բայց ես երանելի եմ, որ իրա տան մեջ եմ, ամեն։ Սիրելներ, այսօր ուզում եմ միասին սրտումս Աստծո խոսքից շատ հայտնի մի հատված կարդանք միասին։ Ես գիտեմ, որ ձեզ համար էլ այդ հատվածը շատ հայտնի է, և շատերս էլ անգիր գիտենք, բայց առավոտյան, երբ որ կարդում էի, մի նոր բան բացվեց ինձ համար, փառքեր իրան։ Եվ Ղուկասի 18-րդ գլխում 9-րդ համարից կկարդամ. Ոմանց էլ, որ իրանցում վստահ էին, թե արդար են, և ուրիշներին ոչինչ էին համարում, այս առակն ասեց, երկու մարդ վեր ելան տաճար աղոտ քանելու, մեկը փարիսեցի և մյուսը մաքսավոր, փարիսեցին առանձին կանգնած այս էր աղոտ քանում, ով Աստված, գոհանում եմ քեզանից, որ չեմ ինչպես ուրիշ մարդիկը, հափշտակող, անիրավ, շնացող, կամ ինչպես էլ այս մաքսավորը, շաբաթը երկու անգամ ծոմ եմ պահում, և իմ բոլոր ստացվածքներից տասանորդ եմ տալիս։ Եվ մաքսավորը հեռու կանգնած իր աչքերն էլ չէր կամենում դեպի երկինքը բարձրացնել, այլ իր կուրծքը ծեծում էր և ասում, «Ով Աստված, ողորմիր ինձ մեղավորիս, ասում եմ ձեզ, թե սա արդարացած իջավիր տունը, քան թե նա, որովհետև ամեն ինքն իրեն բարձրացնողը կխոնարվի, և ինքն իրեն խոնարեցնողը կբարձրանա»։ Ամեն։ Մի շատ օրինակելի համար, գիտեք, նորովի բացահայտեցի այս հատվածը ինձ համար,
տեսեք, երբ որ կարդում էի, տեսա երկու կերպարներ, առաջինը Փարիսեցին, մյուսը Մաքսավորը, երկու տարբեր կերպարներ. Հիմա տեսեք, այս մի կերպարը, որ Փարիսեցին էր, նա ինքը իրեն չէր տեսնում, բայց Մաքսավորը ինչ արեց, տեսնում էր իրան։ Սիրելիներ, երբ որ կարդում էի այս առավոտ, ինձ այնքան երանելի էի տեսնում, շատ երանելի, գոնե այն չափով, որ ինչքան, որ ինձ բացվել է խոսքը և ես կարողացել եմ ինչ-որ բաներ հաղթարելով, հոժարելով, որ ինչ-որ բան փոխվի, այդքանով ես ինձ երանելի տեսա։ Գիտեք, Մաքսավորը շատ երանելի էր, որովհետև ինքը տեսել էր, որ մի լավ բան չկա իր մեջ, մի բարի բան չկա, եթե անգամ ինչ-որ բարի բան էլ, որ նա արել էր իր կյանքում, ինչ-որ լավ գործեր, և հնարավոր չի, որ բնավորության լավ բաներ չունենար, անհնարին էր դա, բայց հասկացել էր, որ ինչ էլ որ արել է մի լավ բան, որ կա իր մեջ, դա Աստված էր, ներգործ իր մեջ, ամեն, դա իրանից չէր։ Սիրելիներ, եթե սա ինձ բացվի, սա շատ հզոր բան է, շատ, ես կազատվեմ ու գիտեք, ավելի թեթև կապրեմ, ավելի ուրախ կլինեմ, երջանկության հոգի կգա ինձ վրա, բայց գիտեք, այն բաները ես նկատել եմ իմ մեջ, ես այսօր խոսում եմ իմ մասին, խոսելու եմ իմ մասին, և նկատում եմ, հայտնաբերում եմ իմ մեջ, երբ որ այն բաները, որ դեռևս ինձ չի բացվել, մի տեսակ չեմ կարողան լիարժեք ուրախանալ, տեղս չեմ գտնում, սենց հա ուզում եմ այդ փնտրեմ, ոնց որ հա չգտնեմ, կարճ ասած այն չի լինում, բայց ինչ որ ինձ բացվում է, երանելի եմ ինձ տեսնում և երջանկության հոգի է գալ ինձ վրա։ Գիտեք, շատ կանգ առա այս հատվածը, որ չեմ ինչպես ուրիշ մարդիկ, հափշտակող, անիրավ, տեսեք, Փարիսեցին այսպեսի բան ասեց, որ չեմ այնպես ինչպես այս մարդը կամ ուրիշ մարդիկ, և համեմատում էր շատ մեղավորի հետ, և տեսնում էր, թե ինչքան ինքը լավն է, և չէր տեսնում իրան, ես չեմ տեսնում, որ Փարիսեցի երանելի մարդա սիրելներ, որ իրան այդպես էլ կարծում եմ չբացվեց, որ թե ով է ինքը, և գիտեք, սրտանց օրհնում եմ Աստծո մարդին, ես ուզում եմ խոստովանել, ասել, որ այս վերջի 4 օրերի մեջ, վերջին խոսքը, այն հրաշալի պատգամը, որ Աստծո մարդին մեզ փոխանցեց, իմ կյանքում էլ ավելի լավ բաներ կատարվեցին։ Գիտեք, երբ որ նա խոսում էր այս մասին, այ մի տող ասեմ, շատ, որպեսի շատ չերկարի, մի տող, որ շատ-շատ սրտիս կպավ և բան փոխվեց, նա ասեց, որ եթե ես չիմանամ, այ ես ով եմ, ես չեմ էլ իմանա ինչից ապաշխարեմ։ Սա լուրջ իմ կյանքում բան փոխեց, սենց տեսանելի բացատրեմ, տեսակ բանալի նման, որ սենց բացեցի և դուրը բացվեց, լավ, այս սենց բացատրեմ, և այդ գիշեր խոստովանեմ, որ այդ գիշեր եկա և ուշ քնեցի, արդեն նայեցի ժամը շատ ուշ էր, և գիտեք, ես մեկ է Աստծո հոգին այդ պատգամի շուրջ ինձ բաներ խոսեց, բայց գիտեք, երբ խոսեց նա, այն ժամանակ, երբ որ ես թույլ տվեցի, ես այդ երեկո մտացում էի, գալիս էի տուն մտացում էի, այդ գիշեր մտացում էի, այդ որն այլի ուզում էի այդ բրնեի, այդ պահը, թե այդ որտեղ եմ էլի, որ միգուցե թաքնվում եմ, էլի թաքնվում եմ, գիտեք, ես հայտնաբերեցի այդ գիշեր, նայք ինչ հայտնաբերեցի, որ ինձ թվում էր, ես թաքնվող չեմ, ինձ այդպես էր թվում, որովհետև երևի թե կհիշեք եղել է, որ այստեղից անգամներ վկայել եմ, որ ես տարիներ վախեցել եմ, որ ասեմ տիրոջը, ես սա եմ, նա եմ, բայց եկավ մի տարիք, որ ես մեծացա հոգևոր և հասկացա, որ ես ինչ ունեմ ամանչելու կամ վախենալու, մեկա նա ամեն բան գիտի իմ մասին, ուրեմն ես պատմում եմ իրան այդ ամենը, բայց գիտեք, այս նոր փուլում ես ինչ էլի հայտնաբերեցի մեջ, որ մի փոքր էլի թաքնվող եմ, սա թաքնվելու բան նկատեցի մեջ, և այդ գիշեր հենց իմ հետ լավ բան կատարվեց, ես այդ գիշեր լավ էլ իրան ասեցի, ես այս խնդիր ունեմ, նախ ինքը ինձ բացեց, որ էլի մի հատ խնդիր կա,
ու ես շատ ուրախացա սիրելներ եւ շնորհակալ եմ Տիրոջը եւ Աստծո մարդուն, որ նա մեզ բացատրում է, սովորեցնում է այն փաստը, որ երբ որ ճանաչես քեզ, մի կոտրվի, երբ որ ճանաչես ու բացահայտես թե քեզ իրական ով ես դու, սկսի ուրախանալ քո համար, որովհետեւ հեսա դու փոխվելու ես, որովհետեւ հեսա ազատվելու ես դրանից վերջնականապես։ Եվ այդպիսի մի լավ բան կատարվեց ինձ հետ, սիրելներ։ Եվ որպեսզի չերկարացնեմ, ֆինանսները դրանք լուրջ, դա լուրջ ոլորտ է, շատ լուրջ ոլորտ է, եւ ես երկյուղով եմ ուզում լինել ամեն օր այդ ֆինանսների հետ կապված։ Տեսեք, վերջնահաշիվը ինչ է տալի Տերը այս մարդկանց համար, որովհետեւ ներողություն, որովհետև ամեն ինքն իրեն բարձրացնողը կխոնարվի եւ ինքն իրեն խոնարհեցնողը կբարձրանա։ Սիրելներ, այ վերջում ինչ եմ ուզում ասել ամենքիս, ես ինձ, ես հաստատ Տիրոջ առաջ ասում եմ ձեզ, ես հենց այդպես եմ իմ հետ վարվում, ես փորձում եմ ինձ չարդարացնեմ։ Նայեք, եթե մաքսավոր իրան արդարացներ, արդարացնող էլ չէր լինի։ Ինչի մաքսավոր արդարացրած չգնաց, արդեն պարզ է, որտեղ նա այնքան արդար էր, այնքան ճիշտ էր, եւ չէր տեսնում, որ խնդիրներ ունի եւ սկսում էր համեմատվել։ Սիրելներ ջան, եկեք մենք շատ ազնիվ լինելով մեզ նայենք եւ չարդարացնենք, շատ օգուտ է, իդեպ ասեմ ես ձեզ, ես ես բանից ազատվել եմ եւ դեռևս Աստված այդ գործը իմ հետ անում է, իսկապես ինձ ուզում եմ ինչ որ տոկոսով էլ, որ իմ մեջ մնացել այդ արդարանալու բաները, ուզում եմ իսկ հրաժարվել դրանից, որովհետև ես տեսնում եմ, որ դրանից օգուտ չկա, իսկապես անօգուտ է։ Եվ եկեք կանգնենք հիմա Տիրոջ առաջ, Տեր այստեղ ներկա է, եւ թող Աստված ամեն մեկի սրտի հետ խոսի, լավ էս բանը, թե ինչ կա փոխելու, վերանայելու, շտկելու Հիսուս Տիրոջ անունով, ամեն, փառքեր Աստծուն, անենք մեր ընծաները։ Ալելույա։ Սիրելի եկեղեցի, ես գիտեմ, որ մենք բոլորս պատվում ենք հիմա Տիրոջ ներկայությունը, ամեն, եւ ես էլ ինձ հիշեցնում եմ, որ հիշիր ում առաջ ես կանգնած, հիշիր ում առաջ ես եկել լիքը ձեռքով, եւ հիշիր ում ես հավատացել։ Առաքյալ ասում է, մենք գիտենք, թե ում ենք հավատացել, եկեք հիմա աղոթքով գանք այն Աստծո առաջ, ում հավատացել ենք եւ հավատում ենք։ Այո, ես այսօր հիշում եմ քո առաջ, սիրելի Սուրբ Հոգի, որ հավատում եմ քեզ, եւ մենք հավատում ենք քեզ, հուսացած ենք քեզ, եւ քո տուն էլ գալիս ենք, որովհետեւ գիտենք դու իրական Աստված ես եւ ներկա ես, դու նույնն ես Տեր Հիսուս երեկ, այսօր եւ հավիտյան։ Մենք գալիս ենք քո տուն ոչ թե սովորույթի համար, եւ եթե այդպես է, Տեր, ներիր ինձ, ներիր մեզ, թող այսօր բան փոխվի Աստվածս։ Եթե մենք նույնիսկ դա չենք էլ նկատում, օգնիր ինձանից սկսած, Տեր, որ դա տեսնենք եւ իսկապես զղջանք ու քեզ հանձնենք։ Աստվածս, մենք գալիս ենք քեզ պատվելու, գալիս ենք շատ ու շատ շնորհակալ լինելու, գալիս ենք ասելու շնորհակալ ենք, որ մեզ սիրեցիր ու ամենաթանկը տվեցիր, Հայր, շնորհակալ ենք։ Եկել ենք ասելու, որ շնորհակալ ենք, որ անհավատ չենք, որ փակ մտքերով չենք, այլ բացել ես մեզ, բացել ես ու դեռ բացում ես քո խոսքը, քո խոսքի հայտնությունները։ Եկել ենք ասելու շնորհակալ ենք, որ ունենք Տեր Հոգատար մեր աղջևից գնացող հովիվ, շնորհակալ ենք, որ քո խոսքը մեզ հասնում է անարատությամբ եւ հայտնությունով։ Եկել եմ շնորհակալ լինելու, Տեր, ամբողջ շաբաթվա ծառայողական օրհնությունների համար, ընտանեական օրհնությունների, տարբեր հարաբերություններում հաղթելու համար, տարբեր չարիքներից ազատելու համար, տարբեր դեպքերից ու իրադարձություններից հաղթող անելու համար։ Շնորհակալ եմ Աստվածս, եւ խնդրում եմ, Տեր, խնդրում եմ, որ Տեր, մեր բերած պատարակները ընդունելի լինեն քո առաջ եւ օգտագործվեն բարի ու հրաշալի գործերի համար։ Փառք ես Աստվածս, եւ մենք էլ միշտ ու միշտ լինենք պտղաբեր, եւ փառքը, պատիվը, գողությունը քեզ բարձրացնենք ամեն ժամանակ։ Ալելույա։ Եւ հավատացողը կարող է ասել ամեն։ Թող փառավորվի մեր Տերը, ալելույա։
Շնորհակալ եմ, որ այսօր էլ կարող եմ ասել, դու իմ Տերն ես։ Շնորհակալ եմ, որ այսօր էլ կարող եմ ասել, ուզում եմ քեզ հետ լինել հավիտյան։ Շնորհակալ եմ, որ կարող ենք այսօր ասել, ես վերստին ծնված եմ։ Շնորհակալ եմ, որ կարող եմ ասել, քո Սուրբ Հոգին բնակվում է իմ սրտում, Տեր։
շնորհակալ եմ, որ քո սուրբ հոգու պտուղները կարող են վայելել, շնորհակալ ենք, որ կարող ենք այսօր պաշտել երկրպագել քեզ, կարող ենք այսօր բարձրացնել մեր ձայները ու ասել, դու ես իմ ուրախությունը, դու ես որ խաղաղություն ես տալիս Տեր, դու ես որ կյանք ես տալիս, եւ քեզ գտնողները կյանք ունեն, եւ էլ ավելի Տեր, խաղաղությունն ես իմ Խաղաղություն ես իմ, ամեն, Հիսուս, ալելույա, Հիսուս, սրտանց կասել, ուրախություն ես իմ, Հիսուս, Հիսուս, խաղաղությունը եւ մեր ուրախությունը Աստծո Սուրբ Հոգի շնորհակալ ենք որ խոսքը բացում ես մեզ համար եւ մենք ել ավելի դառնում ենք քո ուզածը շնորհակալ ենք որ կարող ենք սկացողների հետ սկալ բայց նաեւ Տեր կարող ենք ուրախացողների հետ ուրախանալ շնորհակալ ենք Տեր որ այո գնալով ավելի մեծ ենք հայտնաբերում եւ ցնծում ենք երբ որ ազատում ես մեզ Տեր Շնորհակալ ենք այն բոլոր վկայությունների համար, որ լսել ենք ու լսում ենք եւ դեռ կլսենք Տեր, շնորհակալ ենք, որ դրանք պատմում են քո ձեռքի գործերը, քեզ փառք ենք տալիս Աստվածս։ Հիմա խնդրում եմ, սիրելի Սուրբ Հոգի, ես գալիս եմ քո առաջ եւ այստեղ գիտեմ, բոլորն էլ մի աբան են ասելու, թող իմ սիրտը քեզ հետ լինի, միտքը քեզ հետ լինի Տեր, եւ ես ոչ թե լինեմ դատող, այլ լինեմ Տեր քեզ փառաբանող, այլ լինենք բարեխոս ու աղոթքներ բարձրացնող։ Տեր, օգնիր, որ այսօր իսկապես քո հոգին նվաճի մեզ, էլ ավելի, էլ ավելի, խավարը հեռանա, քո լույսը ավելանա, որովհետեւ կանչված ենք լինելու աղ եւ լույս, Տեր, շնորհակալ ենք, եւ օգնիր, որ այսօր քո խոսքը հաղթի այս վայրում, հաղթի մեր սրտերում, հաղթի ամեն ժամանակ, երբ որ հրճակվում է քո խոսքը։ Ալելույա, նորից ու նորից փառքը, պատիվը, գոհությունը բարձրացնում ենք միակ հզոր Աստծուն, Հորը, Որդուն եւ Սուրբ Հոգուն։ Ամեն։ Եկեղեցի մի աբան փառք տանք մեր Տիրոջը։ Ալելույա։ Ալելույա, փառք ես Տեր։ Կան այստեղ մարդիկ, որ կարող են ասել շնորհակալ եմ Տեր, եւ գիտեն, որ նա լսում է, եւ գիտենք, որ նա ներկա է։ Ուրեմն նստենք, մի աբան լինենք սիրելներ, շնորհակալություն ծառայողներին, կարող են իրենք էլ լսել, զորանալ Աստծո խոսքով Տեր օրհնի։ Սիրելիներ, մեր տանը ինչ հրաշալի է, որ կան վկայություններ։ Եթե դու մեկնես, որ ասում ես, այ մի օր ես էլ կուզեմ վկայել, Փառք Տիրոջը դրա համար։ Եթե դու մեկնես, որ ուզում ես պատմել Տիրոջ գործերը, Փառք Տիրոջը դրա համար։ Ես միայն քաջալերում եմ, եղիր խոնար, Տիրոջը սիրող, եւ ասա, ժամերն ու ժամանակները Տեր քո ձեռքում են, եւ կգա քո պահը, կգա քո օրը։ Համաձայն ես։ Ես ասում եմ մի մարդ, որ տարիները Տիրոջ տան մեջ եմ եւ կարող եմ վկայել ու ասել, Սուրբ Հոգին իր տան մեջ է։ Այս տան մեջ Հոգին է կառավարում, կարգավորում, ամեն բան նրա ձեռքերում է։ Ինձանից ու քեզանից մնում է միայն հանձնվել, սիրել Տիրոջը, սիրենք իրար ամեն եւ միաբան լինենք։ Տեր օրհնի ձեզ։ Օրհնենք մեր վկայողներին, Տիրոջը փառք տանք նրանց համար։ Ալելույա։ Փառքեր Տիրոջը, շնորհակալ եմ այս պատվի համար, որ կարող եմ վկայել Տիրոջ գործերից, որոնք արել է իմ կյանքում։ Ճամբարային օրերը մեծ օրհնություն են, քանի որ ամեն անգամ այդ օրերից հետո տեսնում եմ, թե իմ կյանքում ինչքան մեծ փոփոխություններ են տեղի ունենում, եւ ամեն առիթի դեպքում վկայում եմ, որ այդ օրերին կրկնակի քառակի անգամ
հոգևոր ավելի առաջընթաց եմ տեսնում իմ կյանքում։ Եվ առանձնացրել եմ երկու կետ, որոնցով ուզում եմ կիսվել ձեզ հետ։ Առաջինը ժամանակներ առաջ էր, որ ուսուցումներից այս էր վերցրել ինձ համար, որ չթաքնվեմ ինքս ինձնից, որ երբ ասում ենք Տերերի Տեր, նշանակում է, որ Տերը և իմ լավի, և իմ վատի Տերն է։ Նա գիտի ինձ շատ լավ, և պետք չէ, որ թաքնվեմ, այլ պետք է թույլ տամ, որ բացահայտվեմ և հոշար լինեմ փոխվելու։ Այս խոսքը վերցրել էի, սակայն այն գործնական բնույթ չէր ստացել այնպես, ինչպես ճամբարի ընթացքում և հետո եղավ։ Եվ այդ ընթացքում շատ պարզ հոգին ցույց տվեց, թե ինչպես եմ թաքնվում իմ ադամական վատ գծերից։ Որն էր դա։ Վկայությունների ընթացքում այս բացվեց, որ ինքս ինձ բարձրացնում եմ, այսինքն պարզ է, որ այդ ժամանակ ցածրացնում եմ իմ կողքինին համեմատությամբ։ Եվ հասկացա, որ ես թաքնվում եմ, պատճառներ եմ բերում, որպեսզի չբացահայտվեմ, բայց ասացի ստոպ, դադար եմ տալիս և թույլ տվեցի, որ տիրոջ Սուրբ Հոգին գործի և բաներ փոխի իմ կյանքում, և փառքեր տիրոջը, ես տեսա, թե ինչպես Տերը, երբ որ հոժարվեցի, թույլ տվեցի, սկսեց գործեր անել իմ կյանքում։ Եվ փառք տիրոջը, հիմա ես ավելի հասկանում եմ, թե ինչքան լավ է, երբ որ թույլ եմ տալիս, որ Սուրբ Հոգին գործի, երբ որ չեմ թաքնվում, բաց եմ տիրոջ առաջ և ազատ եմ թողնում, որ Տերը թույլ ցույց տա, թե ինչում եմ ես սխալ, քանի որ այդպես ավելի հեշտությամբ և արագությամբ փոխվում է այդ գիծը և ես ավելի ազատ եմ դառնում դրանից։ Փառք տիրոջը, վկայում եմ, որ հիմա այդ ընթացքը ավելի արագ է լինում։ Երկրորդ կետով ուզում եմ կիսվել, թե ինչի մեջ եմ ավելիով հաստատվել այդ օրերի ընթացքում, որն էր դա։ Շատ լավ հիշում եմ դեպքեր, երբ լսել եմ իմ առջևից գնացողի խոսքը, վերցրել եմ, հոժարվել եմ, իմ տրամաբանությանը չեմ վստահել և տեսել եմ, որ գնացելու հաջողվել եմ, բայց նաև տեսել եմ դեպքեր, երբ որ լսել եմ, սակայն իմ տրամաբանությամբ եմ շարժվել ու պարզ է, որ այդտեղ արդյունքները վատ են եղել։ Եվ սա եմ հասկացել, որ շատ պետք է վստահել, քանի որ վստահելով ավելի հաղթական ու հաջողված ենք լինում։ Նաև սա եմ վերցրել ու նորովի եմ հասկացել, որ երբ որ վստահում եմ, անմիջական կապված է այն հարցի հետ, թե ես որքանով եմ վստահում Աստծուն։ Առակած 3:5-ում այսպես է ասվում. «Տիրոջը ապավինիր քո բոլոր սրտով, և քո հասկացողությանը մի վստահիր»։ Ոչինչ և ոչ ոք պատահական չեն մեր կյանքում, և հատկապես այն մարդիկ, որոնք Աստծուց են ընտրված մեզ ուղեկցելու և առաջնորդելու համար, քանի որ Աստված գիտի իր բոլոր զավակներին և յուրաքանչյուրիս համար լավագույնն է պատրաստել։ Աստված գիտի մեզ և պետք չէ թաքնվել, եկեք թույլ տանք տիրոջը գործել մեր կյանքում, քանի որ դա առաջինը հենց մեր օգուտի համար է։ Եվ գնահատենք ու վստահենք մեր առջևից գնացողներին, որովհետև Աստված նրանց է կարգել հենց մեզ առաջնորդող։ Շնորհակալ եմ նրանց, շնորհակալ եմ այս տան օծյալին տիրոջից փոխանցվող ուսուցումների համար, քանի որ այդ ուսուցումների շնորհիվ իմ կյանքը փոխվում է, փոխվել է և շարունակում է փոխվել։ Տեր օրհնի շատ։ Ելիներս Տերը օրհնի ձեզ, ողջունում եմ իմ տուն, ընտանիք Տեր Հիսուս Քրիստոսում։ Ուրախ ենք, որ այստեղ ենք։ Ես շատ, ամեն, ուրախ եմ։ Ինչի համար եմ ուրախ, որովհետև այս տանը այնպիսի գաղտնիքներ ու բանալիներ ենք սովորում ավետարանի, որ կյանքի ցանկացած իրավիճակում գործածելով հաջողվում ենք։ Ես շատ եմ լսել ավետարանի խոսք դեռ մանկուց, բայց այն ինչ որ լսում եմ հիմա, իմ կյանքը փոխվում է։ Նախկինում կարող եմ ասել, չէր փոխվում կամ աննշան փոխվում էր տարիների մեջ։ Հիմա ես կարող եմ վկայել, որ Տերը գործ է անում իմ կյանքում, վստահ եմ, դուք էլ ձեր կյանքերի համար կարող եք վկայել։ Փառքեր մեր Տիրոջը։ Ուրեմն մեր ստացած բանալիներից մեկը, որ իմ սրտին շատ դիպչել էր, այն էր, որ եկեղեցու շրջանը շարունակվում է։
Այսինքն, երբ որ Հիսուսը ասաց իմ հոգին առեք, Աստծո հոգին առեք ու համբարձվեց երկինք, հա, սկսվեց գործ կարաքելոցը, բայց գաղտնիք նրանը վայն չի ավարտվել, ընդհանրապես չի ավարտվել, սկիզբը դրվեց եկեղեցու գործ կարաքելոցը, ու այն շարունակվում է մինչև օրս։ Շատ տվյալներով կան այդպիսի տվյալներ, որոնք վկայում են, որ մենք մոտ ենք վերջին օրերին, եւ ես սովորել եմ մեր տան մշակից, ու ինքը բացատրում էր, այդին շատ իրականում զարմացրեց տպավորությունը, որ պիտի իմանայինք, բայց մի բանը, որ սկսվում է, ավարտին հասունանում է, մեծանում է, ավելի փառավոր պիտի լինի, չէ՞, վերջը։ Ինչ-ինչ հանգամանքներով այդ ես լավ չէի հասկանում, ես վկայում եմ, որ ես լավ չէի հասկանում, որ մեզանով նաև շարունակվում է գործ կարաքելոցը։ Եվ ես հիշում եմ, որ սովորում էինք մենք այս դասը, ու այդ շատ դիպչել էր իմ սրտին, որ գործքի երկրորդում գրված է, երբ որ Պետրոսը կանգնեց ամբոխի մեջ ու սկսեց խոսել մարդիկ եղբայրներ, սա այն խոսքն է, երբ որ հոգին առան, սա այն խոսքն է, որ գրված է Գործ երկրորդ 16-17 խոսքերը, սա այն է, որ ասվել է Հովել Մարգարեի միջոցով, եւ վերջին օրերին ասում է Աստված. Իմ հոգուց պիտի հեղեղե ամեն մարմնի վրա, եւ ձեր որդիները ու դուստրերը պիտի մարգարեանան, ձեր երիտասարդները տեսիլքներ, իսկ ձեր ծերերը երազներ պիտի տեսնեն։ Գիտեք, ես վերջերս եմ այդ բացվել ինձ, որ մենք վերջին օրը եկեղեցին լինելով, սա նաև ինձ ավերաբերում, մեզ ավերաբերում, ու պարտադիր չէր, որ մենակ առաքյալները լինեին այդ ընթացքի մեջ, այսինքն իրենցով սկսվեց, բայց շարունակվում է։ Եվ տարիներ առաջ այս տանը հայտնություն է եղել, որ մարդիկ աղոթում են Աստծուն, խնդրում են Տեր օգնի, աղոթում են իրեն ծածուկում, բոլորից հոգնած, Տեր Աստված օգնի, ես լսեմ, ոնց են ասել, վերջին հույսս Աստված էր, ես խնդրում էի, որ Աստված ինձ օգներ, ես խնդրում էի, որ ինչ որ մի լուծում տարի իրավիճակին, որ ես այլևս չէի կարող այսպես ապրել, ու այս հայտնությունը մեր հովիվը ստացել է տարիներ առաջ, որ քանի որ մենք Քրիստոսի մարմինն ենք, Աստված գործում ամարմնի միջոցով, այսինքն գլուխը հրահանգում ամարմնին, մարմինը գնում անում է։ Ու եթե մարմինը վախերով բռնված է, ոնց օրինակներից մեկը ես եմ, որ եթե հանկարծ վկայեմ, եթե հանկարծ գործեմ, ինչ կասեն մարդիկ, ինչ կմտածեն, բա որ ասեն, «Վայ, փաստորեն, դու հիվանդ ես եղել»։ Բա որ հիվանդ է, ով էր իմ հետ, եթե ոչ Աստծո ծառաներն ու Աստված։ Ես այդ վախերով բռնված մեկն եմ եղել, ու փաստացի այն մարդիկ, ովքեր Աստծուն աղաղակում են իրենց սենյակում, իսկ տիրոջ մարմինը մենք ենք, ու մենք էլ վախերով բռնված ենք, ես, որ վախերով բռնված եմ, որ իմ էության, իմ անձի պատասխանների տակ եմ եղել, այսինքն իմ մոտ ակտիվ է եղել անձը, հենց որ մի հատ առիթ էր լինում, որ մարդուն պիտի Աստծո խոսք խոսես, ինքը աղոթում է, կանչում է, հիմա եթե ես լսեմ հոգուն, ես կգնամ կվկայեմ, բայց քանի որ ես իմ անձին էի լսում, «Վայ, չէ, տեսնես ինչ կմտածեմ, բա ոչ չստացվի, բա ոչ չլսի, հա ինչի գնամ, բան, կամ վախեր, ինչ որ սենց տարօրինակ անձի ձայներ, ինչ էի մոտ շատ ակտիվ է եղել, ես լսում էի նրան, ոչ մի բան չէի անում, բա Տերը ինչպես պիտի, եթե իր մարմինը վախենում է, էության ազդեցության տակ է, անձի ձայնին է լսում, իր մտքերի մեջ է, ինչպես պիտի այդ մարդկանց օգնություն հասցներ, ձեռքերը, ոտքերը զբաղված են, ինչպես պիտի գնար այդ մարդկանց օգներ»։ Այսպիսով վերջերս ինձ բացվեց ու հասկացա, որ այո, այդ մարմնի մասնիկներից մեկն էլ ես եմ, ու ես չպիտի, վերջապես չպիտի այդ անձի ձայնին լսեմ։ Մարդիկ քննադատել կարող են միշտ, իմ միտքը ինձ քննադատել կարող է միշտ, ոնց որ գրված է, «Քամուն նայողը չի սերմի, ամպին նայողը չի հնձի»։ Եթե ես այդ բաների հետևից ընկնեմ, ես ոչ մի բան չեմ անի, վերջապես դա տեղ հասավ, ու ես էլի եմ վկայել, որ այն ավետարանը, որ լսում եմ այս տանը, ինձ փոխում է։ Այն ավետարանը, որ մարդու օգտին է, վնասի համար չի, որ բռնացնելու համար չի, որ փակուղի մցնելու համար չի, այն ավետարանը, որ ելքեր է տալիս, որ մենք փոխվում ենք, որ տիրոջ մարմինը կայանա, ինչպես ենք փոխվում, մեր անձերը չսիրելով, հասկանում ենք այն ծածուկի գործերը, ոնց առաքյալներն էլ էին ասում, որ մերժում եք ծածուկում եղածը, մերժում ենք մեր անձի մտքերը, մերժում ենք մեր անձի հնարքները, գործերը, ու ասում ենք, «Տեր, ահա ես այն մեղավորը, ում համար դու
եկար։ Ես շատ եմ ասում, ահա ես են հիվանդում համար դու եկար, ահա ես են մեղավորը, ում դու եկար արդարացնելու, ես նոր ավետարանը չի բռնացնում մարդուն, ու հա դե դու մեղավոր ես։ Չէ, հակառակը ելք հա տալիս, ինձ այդ պարզ բանը բացվեց ու իմ կյանքը ուղակի փոխվեց։ Ոնց ես այդ չէի գիտակցում, ես հիմա զարմանում եմ, որ Աստծո խոսքը չի գալիս քեզ փակուղի մտցնի, գալիս է ելք տա, թեև իրավիճակի մեջ ես դրսևորվում եմ իմ անձով նախանձում, անձի գործերը որն է, թաքուն գործեր, թաքուն սրտումը դու վատանում ես, երբ որ մարդուն լավ է լինում։ Ու ասում եի Տեր, այդ վատանալու փոխարեն օգնի այդ մարդու հետ ուրախանամ, ուրիշի ուրախությունով ուրախանամ, որ իմը ինձ տրվի։ Երբ որ թաքունում իմ սրտի մեջ նախանձում էի ինչ որ մեկին, ու դա ոչ մեկ չէր տեսնում, բայց ես ու Աստված տեսնում էինք, ու ես ասում եի, ահա ես են հիվանդը, ում համար դու եկար, Տեր, ես են մեղավորն եմ, ում համար դու եկար, որ արդարացնես, փոխի իմ նախանձս, թող կարողանամ մարդու ուրախությունով ուրախանամ, թող տխրողի հետ տխրեմ, ուրախացողի հետ ուրախանամ, թաքուն իմ սրտում բաներ չմտա ծամ այդ մարդու դեմ, ու այս ամեն ինչը որ փոխվում է, ես վկայում եմ, որ իմեջ շատ բաներ փոխվում են, փոխվում է նրա համար, որ տիրոջ մարմինը կայանա, ահա կգան նրանք, ովքեր չսիրեցին իրենց անձերը, ու մենք այդ մարդիկ ենք, որ ինչ անեն, որ տիրոջ մարմինը կայանա, որ կարողանան գնան մյուսներին բարձացնեն, որ կարողանան ձեռք մեկնել մյուսներին, ամեն։ Ու գիտեք, երբ որ մենք հասկանում ենք, որ մենք գործ կարակելոցի շարունակություն ենք, ախր չի ավարտվել, ախր Տերը չասեց, դուք այսքանը դվերցրեք հոգին ու գնացեք գործեք, դուք մեռա գնացիք, շատ կներեք, վсё վերջացավ, ասում է, ամեն մարդու վրա կթափեմ իմ հոգին, կգան այդ օրերը, որ ամեն հավատացող կստանա հոգին, ոնց մենք հիմա վերցնում ենք ու գնում ենք գործելու, կստանան այդ հոգին, կմարգարեանան, տեսիլքներ կտեսնեն, կգնան, կփոխվեն, կկայանան որպես տիրոջ մարմին, ու ձեռք կմեկնեն մյուսներին էլ, փառքեր տիրոջես հրաշք բանի համար, ու ժողովուրդ, այս ինքնահավանություն է, այս ինքնասիրահարված բան է, որ մարդը բացվում է իրան, որ չի ավարտվել Աստծո գործը, այդ երբ Տերն ասեց, որ իմ գործը ավարտվեց, այդ երբ Տերն ասեց, որ 12 առաքյալներ եւ վերջ, այդ երբ տենց բան եղավ, կամ ո՞նց կարող է մարդը հպարտ կամ ինքնասիրահարված լինել, լով լինել այս ամենի մեջ, եթե մենք ամեն օր մեր ծածկում ապաշխարում ենք անտեսանելի մեղքերի համար, որ ոչ մեկ դա չի տեսել, տեսել ենք մենք, մեր Տերը, այդով տեսավ, քանի անգամ մենք ապաշխարեցինք մեր սենյակում, ով տեսավ, ինչքան կռիվ տվեցինք նախանձի դեմ, ինչքան կռիվ տվեցինք, որ դիմացինս, որ բարձրանում է, ես պիտի իր համար աղոթող ուրախացող լինեմ, մեկը, որ ընկնում է, չպտի ոյ դե իրան տեղներ, ինքը սենց, ինքը նենց, այլ պիտի Տեր ջան ողորմի, ձեռք մեկնենք, բարձրացնենք, այս ինքնասիրահարվածություն չի, սա տիրոջ գործն է, այս են գործն է, որ Տերն անում է իր եկեղեցում, այս են գործն է, որ պիտի տարածվի Հիսուս Քրիստոսի անունով, տիրոջ եկեղեցին պիտի կայանա որպես մարմին, որտեղ գլուխը հրահանգում է մարմնին, մարմինը գնում գործում է, ոչ մի տեղ գործողությունները գլուխն իրենով չի անում, դրա համար կան ձեռքեր, ոտքեր, դրա համար կան զգայարաններ եւ այլն։ Ես փառք եմ տալիս այն տիրոջը, որ թույլ է տալիս մեզ այսքանը բացվի, ես փառք եմ տալիս այն տիրոջը, որ գաղտնիքներ է տալիս, բարձացնում է, բայց միևնույն ժամանակ խոնարացնում, որ ես չմտածեմ այդ իմ խելքի շնորհիվ, այլ ես գնամ սենյակում ապաշխարեմ, փառք տամ տիրոջը ու ասեմ, Տեր, սա գործ, քո գործն է, որ դու անում ես, սա քո գործն է, ու ես, գիտեք, այս ավետարանը, որ հիմա ինձ բացվել է, ես իմ համար վկայում եմ, ես ոչ թե սկսել եմ նեղվել, որ ես բացահայտում եմ իմ անձի գաղտնիքները, կամ Տերը թույլ է տալիս, ես ինչ որ մի իրավիճակում զզվեմ իմ անձի դրսևորումներից, այլ այն է, որ երբ որ մեկ էլ բացահայտվեց, ես հասկանում եմ, որ Տերը սիրելով թույլ տվեց, որ մենք դա էլ իմանանք, որ դրանից էլ ապաշխարենք, որ էլ ավելի կայանանք որպես Քրիստոսի մարմին, ու էլ ավելի շատ մարդկանց կարողանանք գնալ Աստծո խոսքը պատմել, տալ այն ավետարանը, որ մարդուն չի մտցնում փակուղի, այն ավետարանը, որ ապրեցնում է հալածելու փոխարեն, այն ավետարանը, որ մարդը, երբ որ մենակը հիվանդ է սենյակում, իր հետ ոչ մեկ չկա, ինձ երեք մեկն ասում է, ասում է, մարդիկ քննադատում էին ինձ, բայց շատ կներեք, ես երբ որ շատ վատ էի ու շատ հիվանդ, ոչ մեկ իմ կողքը չէր, մենակ Աստված էր ու ես, այ այդ մարդկանց գնանք ասենք, մեր հետ էլ ա եղել, մենք հաղթել ենք Տիրոջ անունով, ու դուք էլ կարող եք հաղթել,
Օրհնում եմ ձեզ Հիսուս Քրիստոսի անունով, փառք եմ տալիս Տիրոջ այս ընթացքի համար։ Ես երջանիկ եմ, որ ես տան զավակեմ ու այս ընթացքից դուրս չեմ մնացել։ Վկայում եմ, որ Տերը գործ է անում, փոխում է, ու ես հոժարեմ, որ էլ ավելի փոխված անցնեմ այս ընթացքը։ Փառքեր մեր Տիրոջը, ու թող օրհնված լինի այս տան մշակը, որ իր կյանքը դնում է, որ Տիրոջ ձայնը լսում է ու մեզ էլ փոխանցում։ Եմ ասում ամեն ու ամեն, այո, շատ ընտիրա մենք եկել ենք որպես աշակերտներ ու սովորում ենք, ես սովորեցի այսօր բոլոր ինձանից առաջ ծառայողներից, Տեր օրհնի իրանց, ամեն եկեղեցի, Փառք Տիրոջը, սիրելիներ, մի քանի րոպե ուղակի կխնդրեմ ձեր ուշադրությունը, որովհետև ուզում եմ ձեզ հետ փորձեմ կիսվել հետևյալի մասին, որ Սուրբ Հոգուլեցունությունը բերում է միաբանություն և շատ հրաշքների և փրկության առիթ է լինում։ Ալելույա։ Այսինքն, եթե իրականում մենք Սուրբ Հոգով լցված լինենք, ուրեմն կլինի իրական միաբանություն, իսկ այդ միաբանությունը կլինի առիթ, որ շատ շատերը կփրկվեն և շատ ու շատ հրաշքներ մենք կտեսնենք և շատերը կտեսնեն։ Ամեն։ Ալելույա, ես այսօր այստեղ եմ, որովհետև ինձանից առաջինները այդպիսին են եղել։ Այսինքն հոգով լցվել ստին ծնվել են, հոգով լցվել են, հետո միաբանվել են և հետո սկսել են քայլեր անել, գործել, Տիրոջ կամք անել, ու այսօր ես և մենք բոլորս փրկվածներ ենք և տեսել ենք հրաշքներ ու տեսնում ենք, ամեն։ Ուզում եմ միասին գնանք Մաթևոսի ավետարան, սիրելիներ, Մաթևոսի ավետարանից ուզում եմ ընթերցել 18-րդ գլխի 19-20 խոսքերը, որ շատ հայտնի են, բայց շատ խնդրել եմ Սուրբ Հոգուն, որ բոլորիս հետ նորովի էս ամենը կատարվի ու մենք հավատանք։ Տեր Իսուս ասաց, դարձյալ ասում եմ ձեզ, եթե ձեզանից երկուսը երկրի վրա միաբանվեն, ամեն ինչ բանի համար, որ խնդրեն, կլինի նրանց իմ հորիցը, որ երկնքում է։ Որովհետև, ուր որ երկու կամ երեք հոգի իմ անունով ժողոված լինեն, ես այնտեղ նրանց մեջ եմ, ալելույա։ Ես նորովի եմ ապրում, որ ինչքան ձեռնտույա, օգտակարա մեզ բոլորիս համար, որ մենք միաբան լինենք և մեզ հետ միաբան լինեն։ Հոգևոր բարձր բաների համար, Աստծոխոսքը կատարելու համար, հաղթանակներ ունենալու համար, ամեն։ Եվ դրա համար ուզում եմ հիմա տեղափոխվել, այո, իհարկե, Գործ Կառաքելոց գիրք, 3-րդ գլուխ։ Ուրեմն 2-րդ գլխում Անին էլ հիշեց, որ այո, Պետրոսը հոգով լցված խոսեց, հետո շատերը ապաշխարեցին, հետո գիտեք 2-րդ գլխում արդեն մենք տեսնում ենք, կարդում ենք, դուք կարող եք ընթերցել, մենք հիմա եկեղեցիում շատերս, շատ շատերս հենց Գործ Կառաքելոց գիրքն ենք ուսումնասիրում, դրա մեջ ենք ու մեծ օրհնություն ասեք, ովքեր որ դրա մեջ են, ալելույա։ Եվ գիտեք, ուրեմն Գործ Կառաքելոց գրքի հենց 2-րդ գլխում տեսնում ենք, թե հատուկ Սուրբ Հոգին մեր ուշադրությունն է դարձնում, որ աշակերտները միաբան էին, մեկ տեղ էին, միասին աղոթում էին, վարդապետություն էլ ասում, միասին էին, միաբան էին, և այդ միաբանությունը անպայման տալիս էր պտուղներ։ Այդ միաբանության շնորհիվ 3000-ի չափ, 5000-ի չափ, հետո եղավ ժամանակ, որ իրենք այլ գլուխներում կարդում ես, գնում էին այլ քաղաքներ, ասում էին ընդեղ ասողներ կային, չեմ հիշում, որ քաղաքներ, մի խոսքով այդ խոսքն է կարևոր, որ այդ քաղաքի ժողովուրդ ասում էին, աշխարհը շուռ տվողները այստեղ էլ հասան։ Դուք պատկերացնու՞մ եք ինչ լուրջ էր։ Երուսաղեմում արդեն սկսվել էր մեծ տենց իրադարձություններ, հոգևոր արտնություն, և դա ուրեմ դրանից առաջ ինչ էր կատարվել, նրանք հոգով լցվել էին և իրար հետ միաբան էին և Աստծո խոսքի մեջ էին, ալելույա։ Եվ հենց այդ ամենը կարդալուց հետո տեսնում ենք, որ Պետրոսն ու Հովանեսը գնում էին միասին տաճարը 9-րդ ժամի աղոթքին։ Եվ մի մարդ կար իր մոր որովայնից կաղ, որին վերկացած ամեն օր դնում էին տաճարի այն դռան մոտ, որ գեղեցիկ էր կոչվում, տաճարը մտնողներիցը ողորմություն խնդրելու համար։ Երբ որ նա տեսավ Պետրոսին և Հովանեսին, որ գնում էին մտնեն տաճարը, աղաչում էր, որ ողորմություն առնի նրանցից։
Պետրոսը Հովանեսի հետ մտի կարավ նրան եւ ասեց. «Մեզ նայիր»։ Նա էլ ուշքը դարձրեց դեպի նրան, սպասելով, որ մի բան առնի նրանցից։ Պետրոսն էլ ասաց. «Արծաթ եւ ոսկի չունեմ, բայց ինչ որ ունեմ, այն քեզ կտամ։ Հիսուս Քրիստոսի Նազովրեցու անունով վեր կաց եւ ման եկ»։ Եվ աջ ձեռքից բռնեց, վեր կացրեց նրան, և շուտով հաստատվեցին նրա սրունքը և բարձքը։ Վեր թռավ, կանգնեց և ման էր գալիս, և նրանց հետ մտավ տաճարը ման գալով և վաստալով և Աստծուն օրհնելով։ Եվ բոլոր ժողովուրդը տեսավ նրան, որ ման էր գալիս և Աստծուն օրհնում էր։ Եվ ճանաչում էին նրան, որ սա էր, որ ողորմության համար նստում էր տաճարի գեղեցիկ դռանը, և լցվեցին երկյուղով և զարմանքով այն եղացի համար։ Սիրելիներ, շարունակությունը չեմ կարդա, բայց բառացիկ ասեմ, և գիտեք, այդ օրը, այդ իրադարձության շնորհիվ, ուրեմն, Պետրոսը և Հովանեսը այդտեղ սկսեցին ծառայել, շատերը տեսան հրաշքը, լսեցին Աստծո խոսքը, լսեցին Քրիստոսի մասին բարի լուրը, որ նրան ում դուք խաչեցիք, նա հարություն է առել, նրանք լսեցին բարի լուրը և փրկության ավետարանը տարածվեց։ Եվ նորից ուզում եմ այն ինչ որ սկզբում ասեցի, եթե կա իրական հոգով լեցունություն, ուրեմն դրան կհաջորդեն միաբանությունը, միաբանության շնորհիվ էլ կլինեն հրաշքներ և փրկություն։ Ալելույա, ես ուզում եմ իմ կյանքում այս հաջորդականությունը մշտական լինի, մշտական, որտև ես այս հաջորդականության պտուղն եմ, որովհետև ինձանից առաջինները հնազանդվեցին, իրական սիրում էին Աստծուն, իրական խոնար էին, և իրականում հնազանդվեցին Տեր Հիսուսի ասածին, որ ասաց, մնացեք Երուսաղեմում, միչև վերից զորությունը կառնեք, և իմ վկաները կլինեք միչև երկրի ծայրերը։ Եվ տեսնում ենք, որ Պետրոսն ու Հովանեսը իրականում հոգով լցված էին, և հոգով լեցունությունը նրանց գործի էր մղում, նրանց շարժի էր մղում, որովհետև անցած անգամ էլ առիթ ունեցա ձեր հետ կիսվելու և ասելու, որ գործ կարակելոց նշանակում է հոգու շարժը։ Նրանք ինչ արեցին, նրանք հանձնվեցին ուղակի հոգու շարժին, հանձնվեցին և խոնարվեցին, իրենց վրով անցան, վկայողները հաճախ են ասում, Փառք Տիրոջը, և ուրեմն տեսան, թե ինչպես կատարվեց և կատարվում է Տեր Հիսուսի ասածը։ Այսօր ես ուղակի մեկ խոսք երկու համար ընթերցեցի, որ եթե երկու հոգի միաբանվեք, ես նախ ձեր մեջ ներկա եմ, և ինչ բանի համար, որ միաբանվեք կլինի, ալելույա։ Դուք տեսնում եք, որ շատ շուտով գործի դրեցին։ Նրանք նախկինում հիշում եք, հիմա բոլորս տեղյակ ենք, ավետարանը ասում է, որ նախկինում ունեին տարբեր անհամաձայնություններ, տարբեր հարցեր էին բարձրացնում իրենց վարդապետի առաջ, նույնիսկ նրանցից չէ, առաքյալներից երկուսի մայրը եկավ և ուզում էր իր տղաները աջ ու ձախ կողմեր, և այլին, այսինքն նրանք իրականում միաբան չէին, նրանք Քրիստոսի հետևից գնացող աշակերտներ էին, բայց տեսնում ենք, որ Սուրբ Հոգին բերեց իրական միաբանություն, և այս երկու առաջնորդական հրաշալի դիրք ունեցող մարդիկ, Տիրոջը սիրող մարդիկ, և հետո տեսնում ենք մյուս առաքյալները, հերթով բոլորը գնում ու հաջողվում էին։ Միգուցե նրանք նույն տարածքում չէին լինում, բայց սրտով նրանք մեկ էին այն խոսքի հետ, որ իրանց տրված էր։ Ես փափագում եմ, որ մենք բոլորս իսկապես մեկ լինենք այն խոսքի մեջ, որ հոգին մեզ տալիս է։ Ես կուզեմ, որ ձեր սրտում հիմա, իմ սրտում էլ խանդավառություն բարձրանա, որ ասենք ուզում ենք այն նույն հոգին, որ Պետրոսի Հովանեսի սրտում էր, վրա էր, այդ նույն հոգին ներկա է, այդ նույն հոգին միշտ մեզ հետ է, այդ նույն հոգուն կարող ենք հանձնվել, և նա մեզ կառավարի, ինչպես Պետրոսին ու Հովանեսին կառավարում էր։ Եվ նրանք գնացին ճիշտ ժամանակին, եղան ճիշտ տեղում, և Աստծո կամքը կատարեցին։ Միաբան էին նրանք, մի հատ չես տեսնում, որ իրար հանկարծ, եթե կարիք լիներ, ինչ-որ խնդիր լիներ, հաստատ Սուրբ Հոգին գրում է այդ մասին։ Նրանք միասին էին, մեկ-մեկն էր խոսում, մյուսն էր խոսում, մի խոսքով միաբան ծառայեցին, և իրենք արեցին այն ինչ-որ իրենց վարդապետը, իրենց ուսուցիչ, իրենց Աստվածը, որովհետև գիտեին, որ Քրիստոս Տերը իրական Աստված է, և կատարեցին նրա կամքը, և տեսանք, որ խոսքը կատարվեց։
Տեր Հիսուսը ներկա էր այդտեղ, որովհետև նրանք խոսքը հրճակեցին, նրանք Քրիստոսի անունը հրճակեցին հավատքով և հրաշքը տեղի ունեցավ։ Հրաշքն էլ բերեց մեծ արձագանք։ Եվ այսօր կարիք կա, որ մեր հրաշքների մասին շատերը իմանան։ Ինչպես որ այս մարդը վազում էր ուրախությունից, բոլորին հայտնում էր, այն ժամանակ ինտերնետ չկար, հասկանում էր, որ ինքը կենթանի վկայություն պիտի լինի և պիտի բոլորին պատմի ու ցույց տա, որ ես այն մեկն էի, տեսել եք ինչպիսին էի, հիմա ես այսպես վազում եմ և Աստծուն օրհնում էր, ալելույա։ Սիրելիներ, ես ուզում եմ մեզ նույնացնենք թե Պետրոսի ու Հովանեսի, թե նաև այս մարդու հետ, այդ իծնե կաղի հետ, Պետրոսն ու Հովանեսը իսկապես խոնարվեցին, հնազանդվեցին և Աստծո կամքը կատարեցին ու տեսանք այդ հրաշալի ուրեմն արդյունքը։ Նաև ուզում եմ գովել այս մարդուն, նա էլ չխանգարեց, նա էլ չխանգարեց, որովհետև կարող էր, չէ ասել, այ մարդ, ես ձեզնից ինչ չեմ ուզում, ինչ եք ասում, որտև նա նայում էր և ողորմություն էր խնդրում, և սպասում էր, որ դա կանեն, բայց Աստծո մարդիկ հրճակեցին, և այս մարդը հնազանդվեց, այս մարդը, ռուսներ ասում են, սապրացիվ լենյա, չէ, ընդիմություն չարեց, չհակառակվեց, և երբ որ Պետրոսը նրա ձեռքից բռնեց, նա ասես չարեց, թող, ձեռքը չթողեց, այլ բռնեց, Պետրոսն էլ ոտքի հանեց, և գիտեք, ինձ համար այսպիսին էր տեսարանը, նա էլ եղավ այն երրորդը, որ միաբանվեց, և նրանց բոլորի միաբանությունը բերեց հրաշք։ Ես այստեղ նաև ուզում եմ ասել, այնքան կարևոր է, երբ որ դու աղոտքի կարիք ունես, ես ու դու աղոտքի կարիք ունենք, ինչ որ խնդիր կա, այնքան կարևոր է, որ մենք միաբան լինենք, չխանգարենք։ Նաև այդտեղ ովքեր ներկային և աղոթում են, միաբան լինենք աղոթողի հետ։ Որքան կարևոր է, որ մենք իրական միաբան լինենք, նաև սիրելի եկեղեցի, երբ որ հոգս կա, խնդիր կա, և դու խնդրում ես հովվին կամ որևիցե օգնականի, որ քեզ համար աղոթք լինի, քաջալերում եմ ինձ ու քեզ, արի չհակառակվենք, արի այն ինչ որ սպասում ենք, դա դնենք մի կողմ, որովհետև տեսեք ես մարդու սպասումը արծաթ և ոսկին էր, և Պետրոսն ու Հովանես ասեցին, որ չունենք այդ քո սպասածը, թող դա դրվի մի կողմ, նրանք ունեին ավելին, այսօր աղոթողը քեզ համար ունի ավելին, ամեն անգամ երբ որ աղոթքի կարիք կունենաս, հոգս կունենաս, քեզ համար կա ավելին, քան թե պատկերացնում ես։ Ուղղակի դժվար է պատկերացնել, ուղղակի մենք սահմանափակ մարդիկ ենք և ադամականը փորձում է մեզ ճնշել, բայց ես այսօր նաև այս առիթը ուզեցի օգտագործել ասել, քանի որ թե այսօր, թե ապագայում լինելու են շատ առիթներ, աղոթքներ բարձրացնելու, ես հավատում եմ, ես ուզում եմ այսօր ասել, որքան կարևոր է, որ մենք լինենք միաբան, մենք լինենք օգնող և ոչ թե խանգարող։ Կարա բան լինի, լավ էին ասում մեր վկայողները, բանկը ով ա տեսնում, միայն դու գիտես և Աստված, բանկը դու էլ չգիտես, ես էլ չգիտեմ, միայն Աստված, չէ։ Թող Տերը տեսնի, որ թե մեր են ծածուկում, թե արտաքինում, ամեն բան նույնն է։ Մենք եթե միաբան ենք, միաբան ենք, և են ներսի Ադամին, որ ուզում է ինչ-որ մի չակերտավոր ելույթ ունենա, ասում ենք գնա, ես համեմատությունը օգտագործելու եմ միայն, որ տեսնեմ ես մարդու լավ բանը և խնդրեմ ես էլ եմ ուզում իրանը ման լինեմ։ Ես համեմատություն կոչվածը օգտագործելու եմ ոչ թե մեկին դատելու, ցածրացնելու կամ ինձ ասելու, բայց ես խի տենց կանեի, բայց ինքը խի ա տենց, բայց ես սենց կանեի, ես լսում է այսօր Թագուն ասում է, այո, ինչքան ճիշտ է, ես չեմ ուզում իմ ժամանակը անիմաստ վատնեմ այդ տեսակի համեմատությունների վրա, այլ համեմատությունը կօգտագործեմ առաջընթացի համար, որ երանելի է այս մարդը, ես իրան ինչի նախանձեմ, հիմա կասեմ երանի իրան, Տեր, ես էլ եմ ուզում այդպիսի լինել, կարճ րոպե կտևի, տիրոջը դուր կգա ու մենք ունենանք առաջընթաց, ամեն սիրելիներ, փառ տիրոջը, և ուզում եմ որպես վերջաբան սիրելիներ գնանք Հեսուի գիրք միասին, 6-րդ գլուխ, չեմ ընթերցի, ուղղակի 6-րդ գլխից մի քանի բան ձեր հետ կկիսվեմ, թե իսկապես որքան կարևոր է ուրեմն միաբանությունը, և մանավանդ Հեսուի այդ գրքում գրված Հեսուի ժողովրդի միաբանությունը, որովհետև այդտեղ կա հենց դեպքեր, որ միաբան էին, հնազանդ էին և հաղթեցին, նաև կա դեպք, երբ որ միաբան չ
չէին, գոնե մի քանիսը հնազանդ չէին եւ պարտություն էր լինում։ Եվ տեսեք գրված այ եւ Երիքով Իսրայելի որդկանց առաջին ամուր կերպով փակված էր, դուրս եկող եւ մտնող չկար։ Այդպիսի դուր էր այդ երազի դուրը, որ ուղղակի հնարավոր չէր բացել սովորական ձևով, եւ ասում է պիտի մենք միաբանվենք եւ խփենք եւ բացվելու էր։ Հիմա ուզում եմ գամ Հեսուի գիրք 6-րդ գլխին։ Պատմությունը այսպիսին է, դրանից առաջ Հեսուն հանդիպում ունեցավ Աստծո ուղարկած հրեշտակի հետ, հրեշտակը նրան զորացրեց, նա պաշտեց, երկրպագեց նորից Աստծուն, հետո արդեն եկավ հանձնարարություն, այսինքն մի տեսակ մեր այսօրվա լեզվով ասած հոգով լցվեց։ Մենք էլ երբ որ հոգով լցվում ենք, եկեք թող մեր ականջը բաց լինի հանձնարարությունների։ Եվ Հեսուն լսեց, որ Սուրբ Հոգին, այսօրվա լեզվով Սուրբ Հոգին, եւ Հեսուն լսեց Աստծո ձայնը, Տերը նրան ասեց, ինչ պիտի անի, եւ Տերը Հեսուին ասեց, տես, ես քո ձեռքն եմ տվել Երիքովը եւ նրա թագավորին, զորավոր քաջերին։ Հետաքրքիր այդ երազում էլ էր այդպես ասվեց, որ հաղթանակ կա, բայց ինչպես այստեղ էլ ասեց, որ ես քո ձեռքը տվել եմ, բայց իրենք պիտի անեին, ինչ որ իրենց անելունն էր։ Եվ ինչ պիտի անեին, պիտի կահանաները տապանակ վերցնեին, ղեվտացիները, այդ ովքեր որ այդ փողերը, այդ շեփորները պիտի հնչեցնեն, եւ ժողովուրդը պիտի ուրեմն 6 օր պատտվեին այդ ուրեմն Երիքովի պարիսպների շուրջ, եւ հետո ուրեմն 7-րդ օրը պիտի 7 անգամ պատտվեին, եւ հենց որ լսեին փողերի շեփորների ձայնը, եւ հենց որ Հեսուն ասեր, որ աղաղակում ենք, բոլորը պիտի աղաղակեին, եւ մինչեւ այդ պիտի ոչ ոք ոչ մի բան չասեր։ Ես ուզում եմ այդ հատվածն էլ ընթերցեմ, եւ նավեի որդի Հեսուն քահանաներին կանչեց եւ նրանց ասեց. «Վեր առեք ուխտի տապանակը, եւ 7 քահանա 7 հոբելյան փողեր առնեն տիրոջ տապանակի առաջին»։ Եւ ժողովրդին ասեց. «Անցեք եւ քաղաքը շրջապատեցեք, եւ զինվորները տիրոջ տապանակի առաջ անցնեն»։ Եւ երբ որ Հեսուն ժողովրդին ասեց. 7 քահանաները, որ 7 հոբելյան փողերը ունեին, տիրոջ առաջն անցնելով փողերը հնչեցրին, եւ տիրոջ ուխտի տապանակը գնում էր նրանց ետևիցը, եւ զինվորները գնում էին փողերը հնչեցնող քահանաների առաջից, եւ վերջապահները տապանակի ետևից, եւ գնում ու փողերը հնչեցնում էին, եւ Հեսուն ժողովրդին պատվիրեց ասելով. «Աղաղակ մի հանեք եւ ձեր ձայնը չլսվի, եւ ձեր բերանից մի խոսք դուրս չգա, մինչեւ այն օրը, որ ես ձեզ ասեմ, թե աղաղակեցեք»։ Այն ժամանակ աղաղակեցեք։ Եվ տիրոջ տապանակը քաղաքի բոլոր քովը գնաց մեկ անգամ պտույտ տալով, եւ եկան բանակը, եւ գիշերը բանակում մնացին, եւ Հեսուն առավոտանց կանուխ վեր կացավ, եւ քահանաները վեր կացան, մի խոսքով արեցին այնպես, ինչպես ասված էր։ Ինչքան կարեւոր էր, որ այս ժողովուրդը միաբան էր եւ իրեն հասկացողությունը չէր հանձ վստահում։ Կարծեմ ուրեմն Կատյաներ ընթերցրեց առակած գրքից, որ տիրոջը վստահ չէ քո բոլոր սրտով եւ քո հասկացողությանը, մի այո տիրոջը ապավինիր եւ մի վստահիր քո հասկացածին։ Ես նայում եմ ու ասում եմ, իսկապես, եւ անտրամաբանական էր, անտրամաբանական չէր, հիանալու աստիճան հնազանդ ժողովուրդ, որ այո մարդկայինը դրեցին մի կողմ, ասին Աստծո մարդը տենց է ասում, մենք էլ կանենք։ Դուք ժո պատկերացնում եք, ժորտ, առաջի օրը հեշտ է, երկրորդ օրն է ոչինչ, 6 օր նույն բանը ու 6 օր շարունակվում է։ Ինչքան բաներ ա լինում, որ գալիս ա գայթակություն կիսատ թողելու, ինչքան բաներ սկսում ենք ու կիսատ ենք թողում, ինչքան բաներ հնազանդում ենք, ոգևորությունն ա լինում հիմքում, մեկ է ոգևորությունը ցնդում ա, տակը բան չի մնում, բայց տեսնում ենք ինչքան հաստատում, անձնական չես տեսնում, անձի այդ վատ դրսևորումները, ինչպես բոլորի շատ հայտնի ա։ Ալելույա, բարի Տիրոջը, որ մենք կարող ենք ազատ մեր մասին խոսել, ամեն։ Եվ Ժորժ ջան, ես իրանց երանի եմ տալիս, ես ուզում եմ իրանցից մեկը լինել, որ այտենց հնազանդ իրանց հասկացողությանը չտրվեցին, չքննարկեցին, ասել էր չխոսակ, չխոսեցին։ Գալիս էին գիշերը վրանները, հետո նորից գնում, հետո նորից գալիս այդ պտույտը անում, ու մեկ է միտք կգա, չէ Ժորժ ջան, որ
Ես ինչ բան է տրամաբանություն, այդ ով ատես է պարիսները աղաղակես ու պլվի, ով ատես բան տես է, ժորջան բա հավատք էլ ինչնա։ Են ինչ որ աստված պատրաստում ախի նոյի տաբաններ, տապաններ, նոյան տապաններ տրամաբանական, թե կարմիր ծովի բացվելն էր տրամաբանական, թե ես նույն հեսույենց համար, որ հորդանանը բացվեց, թե ես երիքովը որ պլվեց, իդեպ ասեմ, ոնց որ աստված ասել էր, այդպես էլ եղավ։ Որովհետև նրանք միաբանվեցին, որովհետև նրանք տարացի, բարացի արեցին այն ինչ որ ասվեց, այն ինչ որ ասվեց արվեց, քահանաներ իրանց տեղում էին, իշխաններ իրանց տեղում էին, ժողովուրդ իրանց տեղում էր, ով որ զինվոր բաներ, զենք կրողեր իր տեղում էր, փոխհնչեցողները իրենց տեղում էին, տապանակ բռնողները ծաներ, իրանց տեղում էին ծաներ, իրանց ուսերի վրա, ես չգիտեմ ինչ քանի կիլոմետր էր այդ։ Համենայնդեպս թեկուզ մի կիլոմետրն էլ դժվար է։ Մի հատ տրտունջ չես լսում, մի հատ չես ասում, ուֆ, փուֆ կամ չէ, ես այսպես եմ պատկերացնում։ Ժորժ ջան, եթե մենք ուզում ենք Աստծո կամքը անել, ուրեմն պիտի լինենք Աստծո ուզած միաբանը և Աստծո ուզած հնազանդները, ամեն։ Եվ որովհետև նորից եմ ուզում հիշեցնել, այսօր, որ ես ու դու կանք ու կարող ենք ինչ-որ բանել, տրամաբանել, մեզնից առաջիները տենց չեն եղել, դրա համար մենք այսօր կանք։ Մենք ուրեմն տեսնում ենք, որ 7-րդ օրը 7 անգամ պտտվեցին, և երբ որ Հեսուն, ասեց, որ աղաղակեք, բոլորը մեկ մարդու պես սկսեցին աղաղակել։ Եվ երբ որ աղաղակեցին սիրելներ Երիքովի, և 7-րդ անգամին եղավ 16 խոսքից, և 7-րդ անգամին եղավ, երբ որ քահանաները փողերը հնչեցրին, Հեսուն ժողովրդին ասեց, աղաղակեցեք, որովհետև Տերը այս քաղաքը ձեզ է տվել, ալելույա։ Եվ քաղաքը և բոլոր նրանում եղածը տիրոջ համար նզոված նինդեղ ասում է, ինչը վերսնեք, ինչը չվերսնեք, տեղել են հնազանդ լինում և տեսնում են հաղթանակը։ Փառքեր տիրոջը, ամեն։ Սիրելներ, ես հյուս տվեցի, դե այնքան շատ են օրինակներ, ուղղակի մեկ պատգամի ժամանակ բնականաբար հնարավոր չի, բոլոր օրինակները հիշել ժամանակը չկա, Փառք Աստծո գիրքը կա, դուք էլ հոգով լցված եք, կարող եք հիշել ձեզ համար հարմար օրինակներ, որ միաբանությունը նախ հոգով լցված լինելը, իրականում եթե հոգով լցված ենք, ուրեմն կլինենք միաբան, եթե միաբան ենք, ուրեմն կսկսենք Աստծո կամքը կատարել, և կսկսեն հրաշքներ, հրաշքները կսկսեն փրկության, ավետարանը կսկսի տարածվել։ Ես ուզում եմ մաս ու բաժին լինել այդ ամենի, ալելույա, եկեք կանգնենք սիրելներ։ Անցած անգամ ասում էի, որ ուրեմն Կորնելիոսները մեզ են սպասում, այո, իծնե խնդիր ունեցողները մեզ են սպասում, տարբեր հոգսերի տակ ճկռացողները մեզ են սպասում, ես էլ այդպիսին էի ու շնորհակալ եմ, որ մարդիկ չխանգարեցին իրենց անգործությամբ, այլ Աստծո խոսքը հասավ մեզ, հասավ ինձ, ալելույա։ Եվ այո, շատ երիքովներ կան, երիքովի պարիսպներ կան, որ կփլվեն, երբ որ մենք դառնանք տիրոջ ուզած միաբանները և անենք բառացի տարացի ինչ որ ասվում, ամեն։ Ես ուզում եմ մաս ու բաժին կազմել, եկեղեցիս դու, ալելույա, փառքեր Աստծուն։ Եվ ուզում եմ հիմա խնդրել, որ մենք իսկապես սրտան ծաղոտ քանենք և ուրախանանք, որ Տերը դեռ կյանքա տվել ու շանս ա տալիս, որ մեզ մեզ վրա էլ գրվի տենց բաներ, մեր համասին էլ գրվի, ինչպես Հեսուի կամ մյուսների մասին գրվեցին, ամեն։ Մենք էլ լսենք ապրես բարի և հավատարիմ ծառա, քչի մեջ հավատարիմ էիր, քեզ ավելի մեջ կդնեմ, ամեն եկեղեցի, կարող ես ասել ինձ համար ա, ինձ համար ա, հոգով լցված լինելը, միաբան լինելը, տիրոջ խոսքը հրճակելը, չվախենալը, առաջ գնալը տիրոջ անունով, ամեն։ Աղոթենք և նաև տիրոջը կարող ենք երգել ու ասել, սիրում եմ քեզ Տեր և գիտեմ ամեն անգամ ինձ համար բարի ես դու, ալելույա։ Հայր Աստվածը շնորհակալ եմ, ամեն, թող իմ մեջ ու մեր մեջ, ովքեր հիմա աղոթում են ու ուզում են Տեր, իսկապես հոգով լցվածները դառնանք։ Ես խնդրում եմ Տեր, եթե ինչ-որ բան չենք հասկացել, օգնիր հասկանանք և օգնիր, որ իսկապես ինչպես առաքյալները, պենտեկոստեոս
Մարտայի օրը, Տեր, այդ Սուրբոգու գալեստյան օրը, քո զորությամբ լցվեցին, այսօր ես էլ ուզում եմ, Տեր, ամեն օր լցված, մենք միմյանց համար ենք աղոթում, որ քո հոգով լցված լինենք քո ներկայացուցիչները, իրար հետ միաբան, մենակ կլինենք, երկուսով կլինենք, շատով կլինենք, Աստվածս, իրական միաբան լինենք, և քո կամքը կատարենք, փառք քեզ Աստվածս, և այս դահլիճից դուրս չկորի ոչ մի բան, Տեր, այն ինչ որ որոշել ենք քո հոգու ներկայության մեջ, այն ինչ որ հասկացել ենք, այն ինչ որ ասում ենք, Տեր, այո, ուզում եմ, որ այդպես լինի, ուզում եմ, Տեր, ինձանով էլ մարդիկ բժշկվեն, փրկվեն, հաղթեն, Տեր, այո, Տեր, այսօրվա երիքովները, ինչպիսին է լինեն, թող դրանք, այն մեր հնազանդությամբ դրանք փլվեն, Տեր, և այսօրվա, ովքեր որ, այն մարդիկ են, ում մենք ձեռքը պիտի բռնենք աչից ու ոտքի հանենք, Տեր, կատարվի դա քո հզոր անունով, Աստվածս, ալելույա, ալելույա, սիրելի Սուրբ Հոգի, շնորհակալ եմ, գիտեմ, որ ներկա ես, Տեր, ներիր մեզ, ինչում քեզ հաճելի չենք խոսում, մտածում, դու գիտես մեր թաքունները, Տեր, այհանց ես պահին էլ, Աստվածս, խնդրում եմ օգնես, որ հեռանա մեր մտքից, ամեն սխալ անալիզները, ամեն սխալ դատողությունները, Տեր, ես գիտեմ, դու ամենակարող ես, և քո ձեռքը կարող է մտնել և գործ անել, Տեր, նորոգված լինենք, Աստվածս, օգնիր, որ իրական լինի ամեն ապաշխարությունը, և իրական լինի ադամական ամեն սխալներից ազատվելը, շնորհակալ եմ, Տեր, գիտեմ, որ լսում ես, գիտեմ, որ հիմա այստեղ ես, գիտեմ, որ քո ձեռքը մեզ վրա է, գիտեմ, Աստվածս, որ կօգնես, որ նաև մենք այդ դարպասը և էլի շատ դարպասներ միաբան հուշկու քո անունով, Տեր, բացենք և հաղթանակները տեսնենք, ալելույա, փառք քեզ Աստվածը, շնորհակալ ենք, մեր երկնավոր հայր, մեր բարի Տեր, սիրում ենք քեզ, և այսօր էլ նորովի ասում ենք, ամեն անգամ տեսնում ենք, որ դու բարի ես մեզ համար, ալելույա, Մեծ արում է,
Աստված, մեր ձեռքերը քեզ ենք բարձրացնում եւ միաբան ենք հիմա խնդրելու մեր հայրենիքի համար, մեր երկրի համար, Արարատի երկրի համար։ Խնդրում ենք Տեր, ինչպես խոստացել ես, այո, պիտի կատարվեն զորավոր բաներ, քո փառքը պիտի տարածվի ազգերի մեջ, Աստված, շնորհակալ ենք եւ մենք ուզում ենք մեր բաժինը ամուր բռնել եւ կատարել, Աստված, մենք կանգնում ենք մեր երկրի, մեր այստեղի բնակիչների հոգևոր արթնության համար, փրկության համար, մենք կանգնում ենք Աստվածս մեր երկրի համար խնդրելով խաղաղություն, երկրի ներսում, սահմաններում, բոլոր հարևանների այդ խաղաղություն, Աստվածս սրտանց խնդրում ենք, որ գյուղերում, քաղաքներում ամենուրեք հաշտություն սկսի գալ, Աստվածս, քո ավետարանը բերում է լույս, կյանք, սեր, հաշտություն, Աստվածս, թող սատանայի օտելություն բերող դևերը պարտվեն ու հեռանան, մեկ ճամփով են եկել 7 ճամփ փով փախչեն Հիսուս Քրիստոսի անունով։ Սիրելի Սուրբ Հոգի Տերս, մենք կանգնում ենք քո տված իշխանությամբ եւ հրճակում ենք մեր երկրի համար, թող քո արքայությունը գա, թող քո արդարությունը կատարվի, այո, թող երկրում լինի խաղաղություն, մարդկանց մեջ հաճություն, Աստվածը շնորհակալ ենք, մեր սրտերում էլ քո սերը տիրի, թագավորի ու հաղթի, փառքը, պատիվը, գոհությունը տալիս ենք Հորը, Որդուն եւ Սուրբ Հոգուն։ Ամեն, ալելույա, փառքը մեր Տիրոջը, ալելույա։ Ինչ լավ է, որ կարող ենք իրար օրհնել, ամեն, իրար լավ բարի խոսքեր ասել Տերը ձեզ հետ։